Ողջույն սիրելիներս, ինչպե՞ս եք։ Մենք լավ ենք ու ինչպես միշտ ցանկանում եմ, որ դուք էլ լավ լինեք։ Դե ինչ, գնում ենք խանութ, մի փոքրիկ առևտուր անենք, մեզ մոտ մի հատ նայեք հələ ինչ գեղեցիկ գարնանային, ամառային նույնիսկ եղանակ է։ Ծաղիկները տեսնում եք ինչքան գեղեցիկ են, ժողովուրդ։ Հա։ Գնում ենք առևտուր անելու, բայց մինչև առևտուր անելը գնում ենք Էլենչոյի ետևից։ Էլենչոն տունն է իրենց, գնում ենք Էլենին վերցնում ենք ու ուղևորվում ենք խանութներ։ Մի քանի խանութ եմ ուզում մտնեմ, Զատիկի համար տեսնեմ ինչ-որ գեղեցիկ բան կգտնեմ, դեկորացիա, սեղանի դնելու, հա, ինչ-որ ափսե, չգիտեմ, տեսնեմ։ Եթե գտանք, կգնենք, եթե չգտանք, չենք գնի, մեկ էլ բալկոնն եմ ուզում մի քիչ վերականգնեմ ձմեռվա այդ փոթորիկներից հետո, տեսնենք, նայենք, տեսնենք ինչ կա հարմար, համապատասխան մեր բալկոնին ու հետ կգանք տուն իհարկե։ Դե ինչպես միշտ ձեզ վերցնում եմ մեր հետ, այստեղ մեր տղաներն են, քշում են Արմենը։ Ողջույն բոլորին։ Այստեղ մեր Սամոն։ Ահա, դե Նանիկը գնաց ընկերուհիների հետ ման գալու, Ալոնան գնացել է ընկերուհիների հետ ման գալու։ Դե Էլենին էլ ասեցի գնում ենք վերցնենք ու ուղևորվենք խանութներով։ Գնացինք։ Այս մարդիկ էլ են որոշել իրանց բալկոնը թարմացնեն աշկից։ Բայց զեյթունի ծառ։ Զեյթունի ծառը, հա։ Ոնց որ, Օլիվիե։ Հա։ Սիրտները զեյթուն ա ուզես։ Օլիվիեն մեր մոտ է։ Ո՞վ ա ձեր մոտ։ Օլիվիե։ Անունն էլ ա Օլիվիե։ Մարգարետ մոռացել եմ, հա։ Մեջը ձեն չի գալի, որ Մարգարետ ասես։ Բայց չեն ասի, ես Քունս նենց ա տանում, ժողովուրդ, նենց քնել եմ ես ուզում։ Գիշերը հեչ լավ չքնեցի, այսինքն երկու բաժակ սուրճ խմեցի ինգա Արմենի խելքին։ Արմենի 150 բաժակ էլ խմի, մեկը որ պառկում ա, միանգամից խռցնում ա։ Իսկ ես ոչ։ Ինչ են ասում, ոչխարներին, հա, ոչխարներին էի հաշվում, որ կարողանայի քնեի, բայց ժամը երկուսն էր երևի նոր սովով, ինքս ինձ համոզելով, ուղեղս անջատելով քնել եմ։ Դե առավոտ շուտ էի գործի, չի կարող առավոտ արթնանայի, որ ճիշտն ասեմ, գործի տեղն այսենց եթում էի, մարում էի, հաճախորդներն էլ էին նկատում, ծիծաղում էին կեսից շատերը, զգում էին, որ ֆիզիկապես ընդեր ներկա եմ, բայց հոգեպես և մտքով ուրիշ տեղ եմ, անկողնուց մեջ քնած եմ։ Խոսքով է դա, պրծա, հետ եկա, Սամոն եկավ մամայի հետևից, եկանք տուն, հաց մաց, սուրճ, հիմա տեսնենք ինչ ենք անում։ Ժամը քանիսին ա խանութը փակվում, Սամ? 7-ին, 8-ին, երևի էլի 7-ին, 8-ին։ Շատ ժամանակ չունենք իրականում։ Իրականում մենք շատ ժամանակ չունենք, որովհետև դե գիտեք, մինչև ուտում ես, մինչև մի հատ սուրճ ես խմում, մի ժամ անցնում ա։ Տենց գործի տեղը արագ անցնի, էլի։ Ձեր մոտ էլ ա, որ աշխատում եք, աշխատանքի տեղը ժամանակը չի եթում։ Ասում ես գնա, ժամանակ գնա, բայց չի գնում։ Ոչ միշտ։ Ոչ միշտ ա տենց։ Ախրեմիցի արագ անցնում։ Չգիտեմ։ Ինձ Ես էլ էի ուզում ասեի, բոմբի ձայն եկավ։ Չէ, ման ռակետի պուսկներ։ Պում, պում, պում։ Ու թռանք։ Հա, ճիշտ ա։ Կեսօրից հետո ժամ, գիտես որ ժամից հետո, ժամը 3-ից հետո ժամը արագ ա եթում գործի տեղը։ Բայց մինչև 3-ը քամում ա, քամում։ Այս դերում ոնց որ չկա։ Ահա, ժողովուրդ, մենք շատ կա որ հասնենք, սա? Մաքսիմում 10 minutes։ 10 րոպե։ C'est beaucoup? Հեռու է ապրում աղջիկը։ Իբր չենք եղել այդ մասերում։ Կողքը որ դրածը, security։ Այսինքն, այս կողմը ոչ մի անգամ չենք եղել դրա համար։ Միշտ ուրիշ ճանապարհներով ա եղել։ Ահա, էս է մեր դուսիկը։ Այս մասերը, սենց ցույց տամ։ Չէ, սենց։ Հետո կարծեմ, Ասես կարճր, չէ՞։ Ժողովուրդ, վերջ։ Կողմով կարճր։ իրականում ուզում եմ բալկոնի հատակը փոխենք։ Առաջ խոտատիպի բան էինք գցում, դրան ոնց են ասում, Արմետ, խոտատիպի, որ բալկոնը գցել էինք, է? Արհեստական խոտ, չէ՞։ Գազոն, արհեստական գազոն։ Հետո հոգնեցինք, մաշվեց, հալեց, մաշվեց, հանինք, գցինք, Արմենը ուրիշ բան խփեց։ Հիմա էլ այդ ուրիշ բանից ենք հոգնել, մտածում ենք, որ նորից այդ գազոնատիպի ինչ-որ բան խփենք։ Չնայած Արմենը ուրիշ բան էր ուզում։ Պապան ասում է, ինչ էիր ասում, Ար՞։ Ինչ խփվի, ինչ լցվի։ Չէ, խփվի չէ, էպոքսի ռեզին, էլի։ Ah ouais, էպոքսի ռեզին։ Բայց ես չեմ ուզում սոն։ Ինչի՞։ Չգիտեմ։ Բայց տեսել ես ոնց է։ Հələ ցույց տուր։ Քանի ժամանակ կա ցույց տուր։ Պատկերացրու փայլուն, Ահա։ փայլուն չի լինելու։ Չոր ռեզին է։ Հա, բայց սիրուն չի, կանաչ ավելի Շուշի սիրուն նման է, է։ en fait։ Կամ որ սաբլաժ ես անում։ Ah oui։ Չէ, Չեմ արել։ Հա, դե չպետք է սա։ Հա, հատկապես ես մի հատ էլ շպագատ իջնեմ։ Ձմեռվա նման։ Հիշում եմ, անդա դե ցավում։ Ամոթ քեզ։ Ես մնե շպագատ եմ իշ։ Ցավում, որտեղ նորից հիշեցի։ Ոչ, էլի հիշել ես։ Ոչ, կոնցի ծաղացինք։ Ամոթ, ամոթ Բայց դու Սամիր։ ես աչ գցիր այդ պիտի մնաս։ Պատկերացնում ես վիդեո անեինք այդ պահը։ Հետո չի։ Ես մեր կատուն բալկոնից ինքնասպան էր դնում փուջուրը։ Սամոն կանչեց, մամ, մամ, ես մինչև վազելով Բայց գնա։ ասա խի կանչեց մամ, մամ, որտեղ Ատամը մատից մեջ էր։ Որտեղ Ատամը մատի մեջ էր Սամոյի։ Չէ, դա երկրորդ անգամ էր, արդեն Ատամը մատիդ մեջ եղած էր, Սամ։ Դրա համար էր աշկդ վախեցել։ Չէ։ Չէ՞։ Հենց այդ օրն էր։ Հա։ Հապա, հետո բութը սուռավ, ինչ դառավ։ Հա, ինֆեկցիա էր, ինֆեկցիա էր անցել։ Ատամը որ մեջ, ասում, մեջն էր Ատամը։ Հա։ Մամ, մամ, ասում է, շուշուտ ընկնում է, գնացի, որ իբր հոգնեմ։ Լաստիչկա իջա չոքեցի։ Հիմա T'as vu? Je rigole, toi aussi. հիշեցի սա։ Հիշելով ավելի Բայց այդ բան Այդ բան։ չծաղացիք։ Սի, ես ծիծաղ։ Չէ, ծիծաղացի։ Բայց գիտես ոնց ցավացա, ոխ։ Բա կապտել է։ Ոնց ցավաց, ուռեր կապտել էր այդ ծունկս։ Չոքեցի, հելա, թոց, բալկոնը թաց էր, ձմեռ էր։ Հելա շուշուտ այդ կատվի սետքեն ճղինք, կատվի ներս բերինք, մենք ոնց ծաղացինք այդ իմ չոքելու վրա։ Ես չէի կարող այդ ճղի, որտեղ մի ձեռը պահված է, որ չէ, որտեղ ընկնում էր, որ Դե հա, դու չէիր կարող։ արդեն ընկնում էր, որ մոտեցա, Հա։ թաթերով որ չբռնեն ընկնում էր։ Դե հա, բա, հələ լավա տեսար։ Լավա տեսար, Սամ ջան։ Ես պատկերացնում եմ, որ չտենար, ով է։ Ouais, t'es dehors? Non. Ասա ուշ կգաս, հա։ Mais t'as les clés? Bah non. Elle a dit je vais rentrer. Bah non. Bah, maman, elle a dit bah non. Bah non, on est tous partis. Բա ոնց ա տուն գալու, Նանիկը գնացել է։ Mais t'es où? Որտեղ է։ Դրա մի կանգառի մոտ է տունը։ Թող էթա Նելի ենք։ Maman, elle a dit va chez Nelly. Զանգի Միլենին գնա Նելի ենք, մինչև կգանք, Ալոն ջան։ Elle a dit jamais de la vie. Ouais, mais t'es toute seule? Ah bah après, si tu peux rester dehors. On rentre quand? Oula. Բա ես հարցրեցի, ասի Ալոնան ուշ է գալու։ Ահա։ Bah oui, mais t'as... Bah, je sais pas. Բա ահա։ Moi, je sais pas. On m'a rien dit. Hein. Հա, գնացեք ման եկեք ասել, հա։ Maman, elle a dit va te balader. C'est maman, elle a dit, c'est pas moi. Էստակ եղանակին, փոխանակ Non, mais ելնեն peut-être pas dans ման le գան։ quartier. Mais pourquoi vous êtes pas resté au parc de la Tête d'Or? Գնացեք մեղի այգին ասա։ Մեղի այգին ման եկեք։ Ah, elle a dit non, non. Բա նո, նո, լապա չէ։ Նանիկը մեզնից Non, ուշ է attends pas գալու։ Narineh, Նանիկը չգիտեմ երբ է գալու։ Bah non, on vient de sortir pour aller au magasin là. Ah ouais, non plus. Ես տղաներին հարցրեցի, ասի բա Ալյոնան երբ է գալու, ասի նո, ուշ է գալու։ Par contre, Գնացել է այգի 8-ից առաջ ման պիտի տուն լինենք, հա։ Parce que nous, Հա, 8-ից առաջ կլինենք տունը, էդի հաստատ։ mais non, mais c'est pas possible de faire ça. Mais je savais pas. շատ ժամանակ ունեինք, հա, որ գնայինք խանութ, հիմա մի հատ էլ հետ պետք է դառնանք էլի տուն, որովհետև Ալյոնան դռան դեմն է մնացել։ Է, ես որ իմանայի, ասում եմ, կթողեի, կգնայինք խանութ, բանալին կթողեի խանութում, կեթար խանութից կվերցներ։ Բայց հիմա ստիպված պետք է հետ դառնամ, թե չէ դուրսը կմնամ։ Ասա մանգալ չգիտես մի մանար էլի, այ աղջիկ ջան։ Ասում է, 2 ժամ առաջ է դուրս ելել։ Հա, բայց 2 ժամում հազիւ այդ այգին են հասնում, ժամ, ժամ։ Դու մի ժամ հետ է գալիս։ Թույլ է։ Բա չտեսավ մեզ Ելենան, տեսավ։ Մեր բևից, հիշի։ Տեսել է, չէ՞։ Հա, վերևն է։ Հա, բալկոնն է։ Չի, չէ հələ։ Հալա, պես էլ չունի։ Վերևից մեզ էր նկարում։ Ուզում ես Ասում եմ, ում հարսն ա, որ չնկարի։ Հետևը տեղ ունես։ Ինչի համար։ Պապան է նստում, բա։ Նո, պապան գալիս է քո կողքը։ Ա դու հետևն ես գալի։ Հետևն, նստի դեմ, այլ ինչու կնստի մեր հետ։ Ստե հարմար չի քեզ, գլուխդ վրալու է։ Գնա։ Այն կողմից նստի։ Ես էս կողմն եմ։ Ինչ մարդ ա։ Ասում եմ, կապրիզնի։ Այ կապրիզնի։ Սպասի։ Ահա։ Ո՞վ ա տես բան տեսե, մաման պապան նստեն հետևը, չալներ նստեն դեմը։ Այս ինչ բան ա։ Հարգանք չկա։ Բա դու չես ամաչում էլ ինչու։ Դու նստում ես դեմը, Արմենը նստում է հետևը։ Ես գցում եմ։ Si, si, mais Գցի, գցի։ Moi, je vous préviens. Ան, հələ մի հատ օգնա ինձ, էլի։ Գցի։ Սպասի, շատ ձգիր։ Եթե սենց պետք է անես։ Արել եմ արդեն։ Սենց անես։ Ես գիտեմ ռեմեն ոնց են գցում։ Նենց չի, որ ես չգիտեմ։ Ուզում էր խփեիր։ Հա, տեսակ ժողովուրդ, ուզում էր խփեիր։ Ah, mais il y a ça quand tu fais marcher. Լավ է, էլ ինչ։ Գործդ լավ էր։ Բարև ձեզ։ Չես մրսի Էլենը տենց։ Առանց վեր։ Всё, գիտես չէ՞ Էլեն հիմա ուր են գնում։ Tu sais qu'on retourne à la maison là? Parce qu'Alena elle est dehors. Ah. Et qu'elle a pas de. Ալյոնան մնացել է դուսը։ Գնում ենք Ալյոնային տուն։ Սամո։ Սամո, իջնել ես ոտով գաս։ Էլենն ա քշելու։ Elle aurait kiffé, je pense. Հիմա էլ չես կարա ասես ով ա քշելու։ Պապա դու կնստեք հետևը, ես կնստեմ Էլենի տեղը, Էլենը կնստի կքշի։ Չէ՞ Էլեն։ Всё։ Pression. Mais là, Oh. No, գազ ես տալի, չի կարելի։ Տորմոզը քշի։ Տորմոզ։ Այո։ Շատ սիրուն դուսա, հավեսին կանոչ։ On va y mettre maman, non? Մաման ա քո հետև։ Կարես հետ տաս, եթե ուզում ես։ Non, ça va. Պապան էլ գազիր զիրտը չի խառնում։ Bon, ici, t'es obligé d'aller à gauche. Mais... Թեմա տվիք, լավ թեմա տվիք։ Elle Ժողովուրդ, va faire une vidéo réponse. Ստեղ հիմա պատերազմ ա, պատերազմ չի, ոնց է դեբատ, ոնց են ասում, դեբատ ա գնում։ Հայրը ոնց ա։ Քննարկում։ Մարդոց։ Մարդոցի, այդքան էլ վայրենի ընտանիք չենք։ Դանակահարություն։ Քննարկում ենք աչքի ուլունգը ճիշտ արդյոք, թե ոչ։ Էս Էլենչոն, ուր ա Էլենչոն, հենա Էլենչոն, ասում ա, հա, Էլենը, Սամոն, Արմենը ասում են, որ աչքի ուլունգը սնահավատություն ա։ Այո, էդի չար քար ա, ու էդի պետք ա անել, գցել ենք։ Ասում ա չար, ասում են չար քար ա։ Հիմա ես ասում եմ, որ ես Աստծուն հավատում եմ, բայց նաև հավատում եմ, որ կան մարդիկ, ում աչքերը չար են։ Ու երբ որ դուք ծնվել եք, ձեր բարձի վրա աչքի ուլունգը կպցրած է։ No, մարդիկ կան, որի աչքերը չար ա, բայց դա չի նշանակում, որ աչքի ուլունգը պահում է չար մարդկանց։ Բայց մենք ծնվել ենք, չենք կարա ասել։ No, ես չեմ ասում դուք եք դրել, մենք ենք կպցրել, այսինքն ավելի շուտ ես էլ չէ, տատիդ էր կպցրել, որ աչքից, չար աչքից, չար աչքից, թլիկացել եմ ես, չար աչքից, յո, որ պաշտպանի։ Հիմա մի հատ ժողովուրդ գրեք, դուք ինչ կարծիք ունեք։ Ինչ ես կռիվ անում, Էլեն։ Ինչ ես ասում, լաչ արձանը գցել ա։ Okay, լավ։ Հա, ես համաձայն եմ, որ աչքի ուլունգը, չէ, որ աչքի ուլունգը միգուցե քեզ չի պաշտպանում, բայց նես չի, որ չարություն ա բերում, ինչ ա, դրա մեջ ոչինչ չի կա։ Եղավ որ անիմաստ քար։ Հա։ C'est une pierre. որ չար աչքը առաջինը կպնում աչքի ուլունգին, հետո նոր ոնց որ, չգիտեմ, տենց են ասում։ Դե ամեն դեպքում հիմա մեր հայերը մենք ունենք էդի, հավատում ենք։ Սի, ունենք էդի, չես կարող ասես։ Բոլորի տան մոտ կա մեծ աչքի ուլունգ, բոլորի չէ, բայց շատերն են։ Հունացիները։ Հունացիները, հայաստանցիները, սաղ էլ ունեն, արաբները, Բոլորն էլ պետք է թուրքերը։ վերացնել։ Դե հիմա լավ, թեթև տարեք, հա։ Վերջ օրենսդրությունը փոխվավ։ Արմենը այսօրվանից որոշեց, ոնց եք ասում, մերժում ենք աչքի ուլունգին։ Սամո, ես իսա քեզի մերժելու եմ։ Իջնելու ես ոտով էտաս։ Մերժում ենք աչքի Էй, ուլունգին։ ուղղակի մի քիչ փոքր գազ տալի, որ առաջ եթաս, սնենց հայտ որ Ուրեմն դու գազ մի տուր տղես։ Դա ինչ է, սա խմոնիկն է դու։ Հա։ Ավտոպիլոտ։ Հա, միամիտ ես։ Սեն ժողովուրդ, մի խոսքով կռիվ էր եթում աչքի ուլունգի համար։ Հələ սողջկոն թորսնոյլ։ Հələ աղջիկ, հələ մի դուռ բացի չի։ Տեսեք, թորսնոյլ էր ինձ։ Հələ սպասեք, հեսա սաղ տունը աչքի ուլունգ եմ կախել։ Ah non. Ունեինք en plus։ Je me rappelle։ Աչի ցավ կան մի ասամ։ Ահա, դե։ Հա, Սաղ դռներից աչքի ուլունգ եմ Կարող ենք կախել։ միանգամից աչա քաշում։ Չէ, j'ai remarqué ça conduite. Չէ, կապ չունի։ J'ai analysé. Իր ուղեղի մեջ չես մտած, չգիտես ինքը ոնց է քշում։ Պապան ճիշտ է ասում, Սամո։ Էլեն էլ ասեց բիմ բամ բում։ Je retiens. Ինչ։ Ասա։ Bah, je retiens des conseils. Voilà, ապրես։ Պապան վատ խորհուրդ չի տա, չէ՞։ Je retiens. Ու вообще որ ավգոն է չանես, ավելի ճիշտ կանես։ Ստանդարտ։ Նայ, նայ, շունը, շունը։ Սոնիկ։ Ա, շունն էր քշում։ Ոնց որ շուն էլ դրույլին ժողովուրդ։ Այ, վերա ես։ Լուրջ ոնց որ շունը ռույլին ելնի։ Հա։ Բան չի, պիտբուլ չի։ Հա։ Չգիտեմ ինչ բուլ ա, բայց Ouais. պաչոտնի նստել ա։ Ça sent. Ույ, լավն է։ Սա մետ արա թող ֆրեսկում։ Ça pue, non? Ով, ով։ Là aussi, ça pue. Էհե։ Հայ, հասնենք տուն։ Հիմա դու հաստատ չես ուզում էր մեր հետ գաս։ Չէ։ Արմենը նեղացել է։ Ասում է, ես էլ ձեր հետ խանութ չեմ գալիս։ Մի քիչ վատ առողջ է, մի քիչ գրիպ է, մի քիչ փրեստում է։ Իրա շեֆը իրան վարակել է։ Դրա համար հիմա ասում է, քանի որ այդ մենք Ալոնային տուն թողենք, ես էլ կմնամ տունը։ Դե ոչ։ Ո՞վ է, ո՞վ է։ Լավը չի։ C'est moi. Հա։ Լավը չի, պետք է փոխել։ Իմս Քոն անում է ու ու։ Ու։ Սիգնալ է։ Հա։ Նենց որ Արմենը ֆռած գնում է տուն։ Bah écoute, il a fait sa petite balade. Hein. Les deux jambes. Դե ոչինչ, գնա պարկի լավացի, որ հետո գործի ես, գործի է։ Երկուշաբթի լավանա, որ երկուշաբթի գործի է թա։ Էլ ամաչում։ Մամային գցել եք ավտոյի հետևը։ Ça, parce que j'ai mis aussi. Հեսա լիքը գրելու են էլեն։ Պատրաստ ես դու այդ հարցակմանը, քիսուրից չես հարգում, նստել ես դեմը։ Վրա հələ պատասխան տուր։ Ասեմ, թե չասեմ։ Նենց արիր Արմենը նեղացով գնաս տուն։ Վա, Էլեն աղջիկ։ Այսօր մեկ, երեկ երկու։ Տենց են ասում, վաղը երեք։ Այ, այ, այ։ Հա։ Լավ եմ, չէ, ոգևորում գրողներին, որ հեսա Էլենին կգրեն, կասեն։ Դե հա, որ գրում են, կոմենտարիա գրողներին։ Չէ, Էլենը մեղավոր չի, չգրեք հանկարծ։ Արմենը ինքնակամ որոշեց գա հետևը նստի, ես էլ ինքնակամ արդեն հետևում նստած էի, նենց որ չասեք։ Լուրջ գրել Էլենը մեղավոր է, հա։ Հա, չես հավատում, չես հավատում, որ կգրեն։ Դե եթե մի քիչ մտածեն, չեն գրի, էլի։ Դե հա։ Սամոն ասում է, եթե մտածեն, չեն գրի։ Սամ ջան, բոլորը մեր նման չեն մտածում, տղես։ Դժվար է։ Դժվար է, դժվար է։ Մամայ կանձիկ։ Մամայ պոնչիկ, մամայ պիրոշկի։ Հա, սա, բայց մամայի տղա չասես։ Մամայ տղա։ Ինչ ուզեմ, էդ կասեմ։ Il y a la police partout. Պոլիս կա։ Չգիտեմ։ Էդի լավ է, ահա, պոլիս կա։ Այս Ասում է, որ ասում ես մամայի տղա, ինձ շատ փուճուր եմ զգում։ հա։ Է, հա, ուզես չուզես, մամայի տղան ես։ Ես էլ իմ մամայի աղջիկն եմ։ Էրեն իրա մամայի աղջիկն է։ Դե մամայի աղջիկը քիչ ուրիշ է։ Հա, բայց նույնն է, սա, ինչ տարբերություն, սեռն է փոխվում, բայց երեխան մնում է երեխա։ Գիտեմ, տարբերություն կա ոնց որ։ Հա, լավ, ուզում ես քեզի մեծ տղամարդ զգաս։ Օքեյ, ոնց ասենք, Էլեն, հələ մի հատ ուրիշ, մի հատ փոխենք, որ էլ չասենք մամայի տղա, հə? Մամայի թագավոր։ Թագավորն ապրած կինա։ Ուզում ես տենց ասեմ, մամայի թագավոր։ Հա։ Կասեմ, պրոբլեմ չունես դու։ Դու պրոբլեմ չունես։ Այսօրվանից սկսված ես ասում եմ մամայի թագավոր տղա, կարամ գոնե ասեմ։ Չէ։ Հա, տղա բառը լրիվ հանում եմ։ Հա։ Հələ դե նայ, մոռացել ա, որ ծնվել էր գիշերները չէր քնում։ Էնի լինեն դիսկո դինեմ։ Տիկրակում է ասել եմ։ Էս աստե պիտի գայինք, որ ասում էի։ Ուր դե, ինչի համար։ Ջիֆի։ Ա, նո, ջիֆի չեմ ուզում, սա։ Ա, դե հիմա հասկացա։ Չէ։ Հա, սա տվել 90 եմ։ Ավելի շուտ ուզում էի սկզբից գնայի ջիֆի, որը որ առաջ շատ շուտ աշխատել եմ, ամենաառաջի խանութն էր, որ աշխատում էի։ Ուզում էի գնայի այնտեղ, համ ձեզի ցույց կտայի, իմ բաժինը ցույց կտայի, որտեղ որ աշխատել եմ, բայց երևի թե մյուս շաբաթ կթողնենք։ Այսօր էլ գնանք տենանք այս ակցիոնում ինչ կա, այդ ակցիոնում ոչ մի անգամ չեմ եղել, Մարիանան էր այդտեղ ապրում, մոտիկ, ու ասում ա, որ լավը խանութ ա։ Հիմա գնանք տեսնենք, Ժիվող չէ՞ սա։ Ժիվողում ա։ Եթե ստեղ եք ապրում, գիտեք էդի որտեղ ա, ինքնըստինքյան, եթե կհավանեք, դուք էլ եկեք, օգտվեք, ինչու ոչ։ Ժողովուրդ, շատ եք հարցնում Շորի խանութի պահով, Նաումի ա խանութը Շորի, անունը Նաումի ա, Փարիզում կա Էլեն։ Հա, ասում ա։ Չեմ տեսել։ On en avait déjà deux Naomi à Lyon, on en a deux. Լիոնում չէ, Փարիզ։ Գրել էին Փարիզում կա, թե չկա այդ խանութը։ Հələ մի հատ շուշուտ նայի ասա, էլի, տենց ժողովրդին ասեմ։ Բայց ինձ թվում ա կլինի, ինչ տարբերություն, թշերս կորմրել ա, շուք ա։ Ես էլ էս կոստյումսը հագել եմ, նստել եմ վադալասկան, գործի շորերով եմ, ժողովուրդ, չեմ խփվել։ Հա, կա։ Հələ նայում ես, նայ, հեսա ասի, ինձ թվում ա կլինի։ Լավ խանութ ա, իրոք լավն ա, վատը չի ու գներն էլ շատ մատչելի ա, հաշվի առնելով, որ մի հատ շորը հիմնական մի անգամ ենք հագնում, ով ա երկրորդ անգամ նույն շորը տոնում, ինչ որ հարսանիք բան լինում, գնում ա, հազվադեպ ա, չէ, ուզում ես միշտ թազա հագնես, դրա համար էլ պետք չի մի միլիոն եվրո փող տալ, որ մի հատ վեճերնի շոր օրհնել, կարելի է 50 եվրո տալ, հա։ Կա։ Հա, Փարիզում կա։ Այնպես որ գրեք Նաումի, բայց չգիտեմ որ մասում ա, դե Փարիզ ասվածը մեծ ա։ Բայց ինձ թվում ա Marseille ou Saint-Étienne, faut que je sorte. Clermont-Ferrand, c'est pas maintenant. Ah, Clermont-Ferrand. Այնց որ տենց, ժողովուրդ։ Քանի րոպեից ենք հասնում, երեխեք։ Jamais. Էլեն։ Էլեն չո։ Ասում է երբեք չենք հասնել։ Էլեն։ Էլեն։ Նայ, Սամո, Էլենը հենց մամային ջղայնացրեց, քեզ ասում եմ մամայի տղա։ Հենց չջղայնացրեց, ասում եմ մամայի թագավոր։ Հիմա նայ։ Հիմա դու Էլենի հետ կոնտրակտ ես կապում, Հնարավոր չի։ որ հանկարծ, Էլեն, քանի րոպեից ենք հասնում։ 6 minutes. Հա, տեսաք, հիմա խելոք ասեց, որ չասեմ մամայի տղա։ Նա։ Il y en a plusieurs à Paris. Ասում է լիքը կա այդ խանութներից Փարիզում, ժողովուրդ։ Այնց որ գնացեք եւ առևտուրը ձեր արեք։ Այնտեղ մենակ 100 եվրոյից կարծեմ 10 եվրո էլ բոնդաշա եք ունենում։ Այնց որ չմոռանաք, օգտվեք, էս ձենայելի։ Չգիտեմ, խիանում, գիտես։ Էդի մի հատ ճշտել ա պետք։ Վախենալու ձենա։ Ժողովուրդ, մենք հասանք։ Հեն են պստիկները։ Մամայի թագավորը, մեկ էլ թագավորի թագուհին։ Թագավորի թագուհին։ Ահա։ Այս սրանց հետ եմ, ժողովուրդ։ Ա, պապան սրա հետ էր, հա, որ ասում ա պիլասոս ենք։ Բայց էսի ոնց կկպցնենք սա։ Էս էլ լավն ա, բայց վատը չի, գիտես, էսի չէ, երևի էսի կարելի ա։ Մեզի քանի հատ ա սենց պետք է թե առնենք։ Հեսա։ Մի մետրը բայց էս էլ կա։ 20 tapis gazon artificiel։ Բալկոնն ենք ուզում փոխենք, ձևափոխենք, մաքրենք, դասավորենք։ Մի մետր։ Մի մետրը մի մետրի վրա։ 2 մետրի վրա։ Մի մետրը 2 մետրի վրա, քանի հատ ա մեզ պետք։ Բայց մեր բալկոնը ոնց որ մի մետր Մեզի, կես է։ հա, սենց պետք է փռենք ուրեմն։ Հա։ Սենց չէ, սենց, սենց, սենց։ Սենց, սենց, սենց ոնց ես փռում։ Կտորներով։ Ինչի։ Բա ոնց պիտի անենք։ Բալկոնը 1.5 անում, ոնց որ էս լայնությունը մեկ էլ 50 սանտիմ չի։ Հա, պետքա կտոր գցենք, էլի։ Հա։ Հա։ Երկու, հա։ Ու հիմա քանի հատ ա սենց մեզի պետք, քո կարծիքով։ Եթե 2 մետր ա սենց, մեր բալկոնը մի 5 մետր կանի։ 6 մետր։ Այսինքն 3 հատ սենց։ Չեմ կարող ասեմ։ Բայց լավն ա քո կարծիքով։ Չնայած լավն ա ոնց որ։ Հա, բայց Հա, ինչ ա որ։ Կատուները Ո՞ւմ է, on s'en fout։ Հա, ոչինչ։ Ոնց որ ամրաշատ լինես գետինը։ On s'en fout։ Համ էդի, համ չգիտեմ, անձրև ա գալու, չորանալու է։ Հա, ոչինչ։ Մի հատ պապային գրի հարցրու, էլի։ Մի հատ նկարի։ Որ ոչինչ։ Նո, մե գրի պապային մի հատ հարցրու։ Կամ զանգի, մի գրի զանգի։ Զանգի, զանգի։ Զանգի, ոնց զանգի մոտենամ։ iPhone չունի, որ զանգի մոտենամ։ WhatsApp-ով զանգի։ iPhone կուպի։ Հա։ Մեկ է չափսերը հարցրու մի հատ։ Էս էլ աթոռ ա բալկոնի համար։ Այս բարձիկները ստեղ կլինի, հա։ Չէ, չէ։ No, չի լինի։ No։ Էբա no։ Ա, երևի սրա համար ա, էսի։ Չէ, տնես էլ ոնց կնստես։ Ահա, հələ դու խոսա պապեի հետ։ Ձենը չի լսվում մոտավորում։ Նստարան այս էլ, հեսա սենց խոտը լինի։ Մերը այս սենց, մերը դու այդտեղ չկայիր, չէ, որ սենց խոտ էր մեր բալկոնը։ Սենց խոտ էր։ Խալի, պապան գիտի, խալի նման ա։ Հələ հարցրու քանի մետր ա պետք։ Կարճ ա։ Բանա, 1 մետր, 2 մետրի վրա։ 1 մետր, հա, լայնությունը քիչ ա, մեր բալկոնը ինչքան կլինի լայնությունը, 1.5, թե 1.20, իսկ երկարությունով ինչ ա, 6 մետր։ 6 մետր, ուրեմն 4 հատ ա պետք։ Հետո, օքեյ։ Բայց էս պիտի լավ։ On verra, on verra։ Եթե ասենք, որ խալի վրա է, որ մեր խալ։ Հա, էսի կպցնելու է, բերի։ Էդի, բայց իրան ոնց ես Կլեյով պիտի կպցնես։ կպցնես, հա։ Հա, դու պիտի կպցնես, հա։ Օքեյ։ Լե, բայց գինը հետաքրքիր է, ինչքան ա։ Հələ բեր հարցնենք, էլի մի հատ։ Մի հատ հարցնենք, էլի։ Հələ մի հատ մոտիկացի հարցրու, էլի։ Սրա գինը 14.95 ա, 1 մետր 25 ա։ Հա, հեսա ես կեթամ կարծնեմ, հա։ Բայց սրա գինը գրած չի, հեսա մի հատ հարցնենք, ես հեթամ հարցնեմ, ես երեխեք չեն հարցնի։ Վերցրեցինք էս կանաչներից, բայց սրան ասում ես կլեյ ա, հա, պետք սա։ Հիմա էսի գցենք ավտոյի մեջ, որտեվ մեծ սայլակ չունեն ու հարմար չի սենց։ Ու հետո արդեն անցնենք մնացած բաներին նայենք, մինչև հերթը հասնի, ես հա ճուտի տեսել եք մեծ։ Հա, բայց սիրուն չի։ Ինչ եք կարծում։ Ասենք, օքեյ, լավ, զատիկի օրը դրիր։ Всё, պրծավ, զատիկը պրծավ։ Ես էս ճուտիկին հետո ուր դնեմ։ Տեղ չկա դնելու։ Թանկ չի, 9 ու քանի սա։ Օրինակ, էս նապուն լավն ա։ Սրան կարելի ա սենց դնել։ Հետո կարելի ա նույնիսկ բանում դնել, բալկոնում դնել, հավեսին են։ Չնայած քամին կքշի ձվիկներ։ Ա, նայեք, ինչ ճյուղերը։ Հեսա ժողովուրդ կշրջենք, մի հատ գումարը մուծենք, կայնալ են երեխեք արդեն։ Եկեք լավ, էն ամենասկզբից սկսենք, որ ամեն ինչ ճիշտ լինի։ Գնանք էն ամենասկիզբը։ Ես գիտեք, մեկ էլ պետք է երկու հատ աթոռ եմ ուզում և սեղան։ Սենց աթոռ կարող ա ես վերցնեմ երկու հատ։ Երկու հատ եմ վերցնում, որովհետև Արմենը ու ես երկուսով ենք նստում։ Սենց բան կուզենայի, բայց մեր բալկոնը այդքան մեծ չի, դժվար թե կարողանանք տեղավորենք։ Ստեղ մի հատ սեղան եմ տեսել, ճիշտն ասած։ Այս տիպի սեղան վերցնեմ։ Սենց մի, բայց այս տիպի էլ հենց աթոռ սենց խալիներ կնայեք, էլի դրսի համար է։ Բայց չէ, այդ բանը կվերցնեմ։ Սենց սեղան կարող եմ մի հատ վերցնեմ բալկոնի համար եւ երկու հատ աթոռ։ Բայց հələ որ սա դնում ենք ստեղ, ձեռք չենք տալիս։ Երեխեքը գնացին դնեն ավտոյի մեջ գան, ստեղ տեսնենք ինչ կա։ Սրանք սերմեր են ծաղիկների համար, բայց սերմ չեմ ուզում։ Սինիներ կա, քարի սինիները։ Բայց չէ, չեմ սիրում։ Նայեք, ձվիկներ ա երեխաների համար, որ ներկեն, զբաղվեն զատիկի ժամանակ, տնակներ, ապակուց չենք ուզում։ Ստեղ երեխաների ավելի շատ երևի թե ականջակալ, այս կողմ, այն կողմ, դրանք մեզ պետք չեն։ Մեզ պետք են, ինչ են մեզ պետք։ Այս կողմն էլ ժողովուրդ բան պետք չի, երևի այս սրանցից, այս տիպի էլ կա, կախելու, հա, երևի սենց։ Բայց քանի որ իմ բալկոնը փակ է, սա ինձ չի օգնի։ Սիա հետաքրքիր ինչ արժի, գիտեք։ Երևի էսի է, հա, 49, 20 հատ, 667 երևի թե, բայց ես կարծեմ ունեմ, եթե չեմ գցել, պետք է նայեմ, որ ճիշտն ասեմ։ Սա հետո, սա հենց հիմա չեմ ուզում։ Սա հետո, ստեղ հայլիները, ժամացույց, շատ գեղեցիկ ժամացույց է ի դեպ։ Մեր իմ երեխեքը մտել են երևի ու գնացել են ուրիշ տեղ։ Ստեղ լուսամփոփներ, լուսամփոփ են ասում նաչնիկին, ճիշտ ասեցի։ Այսպիսի, չգիտեմ, էտաժերներ։ Նայեք ինչ գեղեցիկ, ես շատ գեղեցիկ ծաղկի աման եմ տեսել։ Հələ նայեք այս գեղեցկությունը, ժողովուրդ, ինչքան գեղեցիկ է։ Այ ոնց չգնես ու կակաչներ չդնես մեջը, բայց որ մեկը, երկուսն էլ սիրուն են, բայց երկու հատ չեմ ուզում։ Երևի դեղին է, դեղին է դուրս գալի։ Գեղեցիկ է, չէ՞։ 4.99։ Ահա։ Ստեղ սենց դարակներ կա։ Դարակներ մեզ պետք չի։ Անցանք առաջ։ Տեսնենք այստեղ ինչ կան։ Սենց փափուկ։ Այս կողմերը ադյանները, ադյաններ մեզ պետք չի, ցրտերը անցան։ Մի քիչ խառն ա, ներող եղեք, ստեղի ժողովուրդը տենց են։ Ես սրանից կարծեմ Մանանի տունն եմ տեսել։ Եթե չեմ սխալվում, աչքիս Մանանիկը ստից ա գնել։ Ահա, սա ինչ ա։ Սա սենց պոլուչկա է, հա, 3 կիլոգրամ կարա պահի, խփես պատին։ Սիրուն ա, բայց ինձ պետք չի։ Սա էլ ա գեղեցիկ։ Երկաթ ա, հա, երկաթ ա, բայց ոնց որ փայտ լինի։ Լավն ա, գեղեցիկ ա։ Էսի բիժուտերիաների համար ա։ Օ, մեզ մի հատ սենց բան ա պետք, գիտեք, չէ, ժողովուրդ, տան բանալիները կախելու համար։ Հոմ, հեսա գրվում ա, հոմ։ Կա այսպես, ուպս, այսենց։ Վատը չի, հա, սև, բայց չգիտեմ, չգիտեմ, ինչ ձև ա, հա, կախիչներով, սենց էլ կա, սերի հոմ կա, ստեղ էլ ինչ որ բաներ, հա, գրվի երևի, սերին վերցնեմ, լավ, հələ որ վերցնեմ, վերջում կմտածեմ, որ ճիշտն ասեմ, սրա վրա այդքան վստահ չեմ։ Օ, ինչ սիրուն են։ Հա։ Սիրուն է ռամաշկաները հələ ամառային։ Գեղեցիկ ա շատ։ Ուլալա, սերին է, վայ, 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 վայ։ Էս ինչ արեցիր դու, ամոթ քեզ։ Ու նայեք տակից ինչ գտա։ Սաղ էսի էր մեղավոր, որ ընկավ, բերել էին, մտցրել էին հետևը։ Ես մեղավոր չէի, հավատացեք։ Խնձորիկը չգիտեմ ինչ է, որ ճիշտն ասեմ։ Դինոզավրիկներ, մեքենաներ, ստեղ ավելի մանկական երևի թե բաներ ա գնում, թիթեռ էլեմենտով։ Լույս ա, հա, երևի տալիս, բայց չէ, մեզ պետք չի դա։ Սենց պուֆիկներ կա, աթոռի նման նստելու։ Չգիտեմ, չգիտեմ, մեզ պետք չի երևի թե, հələ որ պետք է Սամոյին հələ հարցնեմ, ստեղ կլեն նայի, դրա համար այստեղ մոմեր ա, մեզ մոմեր պետք չի։ Ստեղ ինչ կա։ Սենց փոքրիկ ծաղկամաններ կա։ Մեկական ծաղիկի համար։ Օ, սա էլ ա սիրում, չէ՞։ Գեղեցիկ ա շատ, ծաղիկը դնեք։ Էլի վատ չի նայվում։ Ծաղկամաններ, արհեստական ծաղիկներ, մոմեր, ստեղ սենց արհեստական։ Օ, սրանից ես ունեմ տանը, բայց իզուր էլ առել եմ, որ ճիշտն ասեմ։ Ստեղ հոտեր կա, բայց հոտերը տենց չեմ զգում, չգիտեմ, անուշ հոտ ունի, թե չէ։ Սա էլ ա սիրում, home decor։ Bonjour։ Էլեն, սրա հոտը մի հատ կարաս բացես, քաշենք, թե չենք կարա։ Oui, bah oui. Հələ սրանը բացամ, պրոբկով ա։ Ամեն մեկին գործ տվեցի, սա կասեն ինչի եկանք։ Զգույշ չթափես, Սամ ջան։ Je pense que c'est pas possible. Հա։ Չէ, հոտ իր ուզում, քաշի։ Վատնա։ Գլուխ կգա։ Փուֆ, էս ինչ վատն էր։ Հոй, շիշը սիրուն էր, բայց Քել են ու ասել են, ասա գոնե սրա հոտն ա լավը։ Բացիր, թե չէ։ Non, il y a Չէ, դի չես կարա բացես բանը, Կարաս հանի մեջից նայենք, հետո հետ կդնենք։ Կարանք, կարաս հանես։ Et puis tout est filmé, quoi. Հա ինչ անենք, զգույշ մի շատ թե քիչ թափվի։ Օ, պրոբկով ա։ Մենք հո վատ բան չենք անում, մենք ընդհանրապես հոտն ենք քաշում մենակ։ Եթե Սամոս կարանա բացի։ Կարաս։ Ոնց փիս են փագում։ Օ, Ներես որ օազիս։ Էսի կարող անուշ հոտ լինի, գիտես։ Դե բացի։ Եղունգներ ունի։ Հələ բռնի Էլեն ջան։ Всё, բացի։ Հա? Հələ։ Après, ça sent fort. Հոտ չունի մի տեսակ։ Մենք այսօր ստեղ ենք։ Չթափեմ վրես։ Ես ձեր նման հանգիստ չեմ կարում, է։ Էսի ուր դուց։ Սիրում են, է, բայց ուզում ես, չէ, մի հատ ունենաս։ Ինձ Չէ։ սիրում ա։ Չես ուզում։ Չի բացվում։ В общем, եթե սրա հոտն էլ լավը չեղավ, նեղանում ենք, թողում ենք ու գնում ենք։ Ա, Մակի չեմ ուզում ջարդել։ Չէ, ջարդել, եղունգներ չի ջարդել։ Լիգոլիգի հոտ է, ու պոմիդորի խառնած։ Իսկականից։ Ça sent pas ça? Հոտ չունի։ Ça sent la tomate avec l'huile d'olive. Հա։ Ասենք սրա մեջ, էսի դնես տունը, Faut acheter à Yves Rocher. Ouais. Բաժանես խագի տղես։ Չէ, շիշն էր սիրում։ Ուզում էի, նայ, սիրում է։ Ես պարզապես ուզում էի, օքեյ։ Մեզ տաս, թե մեզ նկարես։ Սամս էսի կքշես, չէ՞, տղես։ Մամայի թագավոր։ Էսի, չէ, էսի ինչ պետք է անենք։ Սիրուն ա։ Բարձի համար, հա։ Հա։ Oui, il faut que je regarde des coussins. Tu sais où il y en a des Հեսա կնայենք։ Եկեք գնանք այն կողմերը, տեսնենք ինչ կա։ Եկեք, եկեք։ Բայց իրոք այդքան սոված ես։ J'ai faim de ça։ Հա, բայց կեր ար նոր։ Չեմ կերել։ Իկրա։ Է, ուտեիր։ Ես մեղավոր եմ, որ դու չկերար։ Ստե չենք մտնում, ստեղ հա, չէ, մտնում ենք, հա, չենք մտնում, որ как раз մեզ կոֆեի բաժակ ա պետք, ճիշտն ասած, երկու հա, ճիշտ ա, Նելուշիկը տվել ա ինձ կոֆեի բաժակ, որը շատ սիրուն ա, հետաքրքիր շիշ ա, բայց ինձ պետք ա, որ ճիշտն ասեմ, ուրիշ տիպի կոֆեի բաժակ, բայց չկա, մեծ են սաղ։ Մեր կոֆեի բաժակներից չկա, այս տիպը կա, բայց այս տիպը չեմ ուզում, փոքր է, էսի մենք մի քիչ սովորել ենք արդեն մեծերով խմել։ Էլ ինչ ոն գալիս է։ Չէ, չկա։ Ճանգրիկ։ Ճանգրիկներ, մանգրիկներ։ Էսի ինչ է։ Օ, կրոկետի համար է, էսի ոնց է։ Երեխեք, էսի ոնց է աշխատում։ Չէ, նայ հələ։ Ինքը ավտոմատ է լցնում։ Ինչ ձև է։ Regardez la nourriture. Հա, այսին որ ճանապարհ ես եթում, լավ, լավ, հասկացա։ Լավ, լավ, հասկացա։ Եկեք, Առանց ճամփարը եկեք, կարաս։ հա, եկեք երկու հատ էս ամանից վերցնենք, էլի, իրանց ամանները փոխենք, էլի։ Պլաստմաս։ Պլաստմասը լավ է լվացվում, Սամ։ Հետո ձեն չի հանում, որ ոտով տշում ես։ Որ տշում ես։ Չնայած լավ չէ, ունեն, էլի։ Փոշմանեցի։ Հա, մոռացել էին ալյումինը, որ բանը ունեն։ Ինոքսը։ Լավ էլ ունեն, ինչ ենք առնում էլ։ Սամ, էս բանի համար բա մեզ կլե պետք չի տղես։ Մեզ սենց բաներ ա պետք։ Ճանգր։ Լավի։ Ճանգր ես ուզում փիսիկների համար։ Այս էլ է լավ էլի, նայեք, ինչ սիրուն տնակ է, ցիտիկի։ Կարճ է, բայց Կախես։ Առնենք, որ ես չեմ սիրում, սաղ թել են անում է։ Հա, բայց իրանց համար է, փիսու ես առ, փիսու ես։ Գոնե սենց։ Նո, Էսի Լունան կխաղա գնդակներով, կտ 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 կանի։ Չէ։ Սա գիտեմ։ Էսի շատ է փոքր, էսի Միկոն մի հատ չանչկցի կգցի գետին։ Պետք է այն խանութը գնանք, Սամ։ Բաբույց։ Հա, ուրիշ տեղից կառնենք, եկեք երեխեք։ Բայց այդքան է մեծ, այդքան է տեսականի չունի, չէ, խանութը։ Բան չկա, օրինակ այն մեր Carrefour-ի մեր աքսիոնը ավելի լավն էր։ Հա, քրեպին է, չէ։ Հա, երեխեք։ Նետ։ Չէ, դուրս չեկավ էս խանութը, ժողովուրդ։ Вообще դուրս չեկավ։ Յո, այսքան ճամփա կտրել, գալ, հասնել ու հիասթափվել, դա հեչ լավ բան չի։ Չէ, չէ։ Ինձ թվում էր ավելի լավն է, բայց մեր աքսիոնը ավելի լավն էր։ Ճիշտ չեմ ասում։ Вообще, вообще нет։ Ստե չեմ մտնում, ստե խառն է։ Կարող ես ստե լինի այդ կլեից, թե չէ։ Չգիտեմ ինչ կլեի ա պետք, պիտի պապան կիմանա։ Հա, որ։ Իսկ չենք կարա առանց կլե անենք։ Պապ։ Սենց լամպոչկաներ ա։ Էսի էլեմենտով ա, հա։ Պող, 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 պող։ Երևի գնանք Carrefour, երեխեք։ Հա։ Հա։ Հա, հա։ Չէ, բան չկա ստեղ։ Բան չկա։ Մտանք մեր, օ, ինչ սիրուն ա։ Բայց հոտը վստահ եմ, որ անուշ չի լինելու։ Սիրուն է, չէ՞։ Ինչ է հոտը։ Il y a le plastique. Հա, բայց կողքերից բաց է։ Սապոնի հոտ ա մի քիչ Ոչինչ, գալի։ սա անուշ ա։ Je sais pas si c'est encore. Ça sent rien. Տեսար ինչ ասեց քեզ Էլեն, տեսար, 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 խփի Էլեն, խփի։ Օ, էս ինչ ա, էսի կարապ ա, չէ, ժողովուրդ։ Էսի գիժ, ջուր էր մեջը։ Օ, փչեց, հələ արա նույնը ես քո ականջին անեմ։ Չկա։ Ուղղակի օդն ա։ Սամո, հələ դե նայ։ Բա, ոնց որ ջուր կար ականջիս մեջ։ Այս կատվի օր են գա, նայ, ոնց ա պոչը ուրացրել։ Էս ինչի համար ա, երեխեք։ C'est quand même, il y a de l'eau. Հա, oui։ Всё, էլ մամայի թագավորը չես։ Ոչ մի բան ունես մամայի։ Всё։ Հələ նայ։ Ուր եք եթում։ Մամա, մեկի սեփական տուն երբ ունես, դու ես դնում, բալկոնում չես դնում։ Պուշ, պուշ։ Պուպուշը։ Է, մի հատ են կողմն է մտնենք ու եթանք, հա։ Նապաստակ։ Նապաստակ, նապաստակ, էս նապաստակները կգնան մեր տուն։ Մեր տուն։ Էլենը փախավ, փախավ Էլենը։ Ահա, ահա, դստե նայել են զամբյուղներով։ Moi, j'ai acheté ça, moi. Ինչ ես առել։ Ո, ահա, լրիվ երեխա։ Լրիվ բեբե։ C'est dans la chambre. Դրել է սենյակում։ Մալադեց։ Թզուկներն էլ են լավը, նայ։ Չէ, ես հիմա ինչ նայում եմ, բալկոնի համար եմ նայում, որ բալկոնը թազայացնեմ, էլի, որ նստենք կոֆե խմենք։ Այս տոնածառի խաղալիք է, երեխեք։ Չէ։ Հա։ Չեմ անում։ Պակի համար է։ Զատիկի համար տոնածառի խաղալիք։ Ինչ է։ Հա։ Ա, քո սենյակն է։ Ես է գիտեմ։ Ա, Սամոյի համար է սառը, օքեյ։ Որ խաղա մինչև որ դու մոտը չես, սրանցով խաղում ես, Սամ։ Էլենը որ մոտը չի լինում, Էլենը Սամոյի համար սենց բաներ առը։ Էսի ձեզ ա պետք, պիկնիկ անեք պարտը դողում, ուզում եք առնեմ ձեր համար։ Non, merci. Ինչու՞։ Faut dire pardon, hein. Հələ ընդ նայ է, հələ ընդ նայ։ Սպրոսներն, հələ գնացեք առաջ է սպրոսներ։ Ça, c'est le French arabe. Էստե նանի կտենար, կասեր, «Ես ինչ լավն են»։ Ça, c'est quand t'as un jardin, c'est bien. Հա, ահա։ Չէ, սիրուն չեն սպրոցները։ Ունեինք սրանց, չես հիշում։ Ah, regarde, c'est pour faire des... Սառուց էինք սարքում, բայց տենց չենք էլ բան արել։ Օ, տիրամիսուի համար ա պետք մեզ, գիտես, հիշում ես, որ Ouais, ասեցի։ je sentais, il y avait un truc qui allait pas. Էս ի՞նչ ա։ Բաժակ չի, էսի։ Ինչ աչքեր ցավս։ Էսի մի հատ չի, մի հատ է։ Ah, c'est pour mettre de l'eau dedans. Բայց մի հատ է։ Oui. Ah oui. Ինչ ա։ Ջուր լցնես ուղղակի մեջը։ Ա, պրոստը։ C'est bizarre. Պլաստմասա է սա։ Պլաստմասա է, չէ։ Գնանք, հա։ Գնացինք, լավ։ Եկեք գնանք, ժողովուրդ, բան չկա։ Նեղացանք, մենք գնում ենք, սենց էլ մի հատ կնոպկեն սխմի տենամ ժամ քանիսն է։ No, պես չի նու, պետք է ռեժիմը փոխի։ 17:33. Ա, գնացինք Carrefour։ Գնացինք, չէ, վազանք։ Իսկ մեր Carrefour, հա, չէ, լավ։ Գնում ենք Carrefour, հա։ Carrefour ենք գնում։ Մենք այս խանութը չհավանեցինք։ Ընտրություն չկար, ժողովուրդը շնից շատ էր։ Սայլակ չկար, որ առածը դնես մեջը, այն պուճուրներն ա, պուճուրներով էլ մեծ ապրանք ես վերցնում։ Нет, մանանիկ։ Մենք չհավանեցինք, չգիտեմ։ Даже աշխատողն ասեց, ասում է, էլ շատ բան չկա։ Ouais, merci. Ասա էլ ինչ ոնա վերցրե Սամոյի սենյակի համար։ Ասում եմ, Սամո սենյակը սարքելու է աղջկա սենյակ, քեզի հանի դուրս, չէ՞, Էլեն։ Էլենը նապաստակներին ա գրկե։ Էսի Էլենն ա, էսի Սամոն ա։ Ահա։ Ա, լավն են։ Точно դուք եք։ Խո մինյոն։ Խո մինյոն։ Լավն են։ Սրանք դնենք սկզբից, հետո նապոներին վրայից, հա։ Comme tu veux. Ահա։ Դեր դրեք, մենակ նենց ականջիկները չկոտրեք։ Attention. Attention Samuel, attention ականջների հետ։ Всё, գնանք մեր Carrefour-ը, այնտեղից համ ծաղիկ մաղիկ կնայեմ, համ էլ մի քանի ուտելու բան կարող է վերցնենք ու գնանք տուն։ Չհավանեցի։ Մյուս շաբաթ երևի Ջիֆի մի հատ կգնանք, Սամ։ Հա? Մյուս շաբաթ Ջիֆի։ Non, non, je vais derrière, հետևը կնստեմ, նստես, այլ ինչ է։ Այնտեղ չես ուզում նստես, դե։ Ես թե չէի նստած, տեղ էի նստած։ Ah bon? Հա, հետո, հա, այն կողմն էի, հետո պապան եկավ, տեղափոխվա էս կողմ։ Ահա։ Գնացինք մեր Carrefour։ Voilà։ Օй, հա, լավ չփակեցի։ Փակվավ, չէ՞։ Չէ։ Չէ՞։ Ah bon? Բա oui։ Չես զգում, որ դուռը փակվում է, թե չէ։ Լավ է, փակա։ Ի։ Սամու, Հələ բաց։ փակ էր, Սամու։ Հիմա փակ։ Վախենում էր մաման ընկնի մեջից։ Չէ, որ դուռը բացվի։ Հիմա դրանց մասին էր մտածում, թե մամայի։ Հե? Et puis c'est long, quoi. Bah, je suis obligé de fermer lacets, c'était détendu. Չպատասխանեցիր։ Ինչ պատասխան։ Ավտոյի մասին էիր մտածում, թե մամայի։ Ավտոյի։ Ավտոյի? Մավտո։ Allez, Hélène, j'autorise։ Այ, ճտտացրու մի հատ։ Մամայի տղա։ Հենց գնացինք, всё։ Լավ է, պապան չեկավ, թե չէ, չէ, չնայած որ պապան գար, թե չէինք եթում, չէ, եթում էինք ուրիշ տեղ։ Դե պապան գիտեր ինչ էր ասում, հեսա կեթանք տուն կասի։ Ես ձեզ չէի ասում, ոտե մի գնացեք։ Որ ասում ես ժիվող ասում, արդեն ամեն ինչ ասված է։ Ժիվող։ Ժիվող։ Չէ, իրոք բան չկար։ Օրինակ մեր մոտի ակսիոնը, մեր մոտի չէ, այն մյուսը, Բրոնինը։ Ահագին տեսականի կա, հələ ես մի հատ բողոքում էի։ Ջիֆի կգնանք։ Դեզի դեդեժենի։ Այն որ նոր էի աշխատում, էլ են այդ խանութում։ Դե ֆրանսերեն լավ չէի հասկանում։ Հիմա էլ նենց չի, որ 100% հասկանում ենք, բայց չէ, հասկանում ենք, 100% չենք խոսում։ Բայց այն վաղ вообще չէի հասկանում ինչ էին ասում։ Այդ ռադիո էր միացրած Ջիֆի։ Ջիֆի դեզի դեդեժենի։ Ասում ինչ ասում, հա, Ջիֆի դեզի դեդեժենի։ Չէի հասկանում ինչ էր ասում։ Իդեյա, գենիալնի իդեյա, հա, ֆրանս ռուսերեն ասած։ Հայերեն չգիտեմ։ Հայերեն ո՞նց կթարգմանես դեզի դեդեժենի, սա։ Միտք, հոյակապ միտք։ Մի խոսքով, նվերի բանի հոյակապ ոնց որ որոշում կարաս գտնես դեզի դեդեժենի։ Il y a une voiture qui part, il y a une autre voiture qui arrive. Всё, հիմա գնանք մեր Carrefour-ը, ժողովուրդ, ու գնանք տուն։ Էս էլ մեր խանութ կրախ, ինչ Attends, il y a une... Ah, Դե ինչ ժողովուրդ, մենք ուղևորվում ենք դեպի Carrefour-ը։ Ինձ թվում է, որ այսքանով այս վլոգը երևի թե կավարտեմ։ Ճիշտ է, շատ խանութի վլոգ չստացվեց, բայց քանի որ չեմ ուզում շատ երկար վիդեոն դուրս գա, այսքանով այս վլոգը կասենք ստոպ։ Հուսով եմ, որ քիչ հետաքրքիր էր, չձանձրացաք մեզ հետ։ Կհանդիպենք հաջորդ վլոգում, արդեն իհարկե Carrefour-ում։ Եվ ինչպես միշտ ուղարկում եմ ձեզ պաչիկ։ Եկեղեցուն։ Հաջող։ Մամայի թագավոր։ No։